Բոլոր հանդիպումներում բանակցային էլեմենտով հետո դեպի մամուլ դուրս եկող մամուլի ասուլիսներում, հարցազրույցներում եւ այսպես շարունակենք նաեւ Արմենի հիմնադրամի գրասենյակում ունեցած նախագահի ելույթում բավականին հստակեցումներ, եթե կուզեք անգամ որոշակի կոշտացումներ կապված Ղարաբաղյանի Հայաստանի Հանրապետության դիրքորոշման հետ. Ասել, որ որևէ բան երբևէ գոնե փակ խողովակով չէր ասված եւ դիվանագիտական խողովակով չէր ասված, ասված հյուսելում առաջին անգամ դժվար թե, բայց ինչ-որ բաներ շատ հստակեցվեցին եւ ուղղակիորեն աշխատեցին թե պատկերը ավելի ընկալելի դրամատրելու եվրոպական կողմի գործընկերներին, նրանց միջոցով նաեւ հանրությանը, որովհետեւ բոլորը տականապես եղավ, որ այցը բավականին գրավ ուսաբանվում էր եվրոպական մամուլում։ Դե միևնույն ժամանակ Հայաստանի դիրքորոշումները առավել են փոխված ներկայացնել։ Դրանցից մի քանիսի երևի անդրադառնանք, հա։ Ըտիր մեկ, անդրադարձ ապրիլյա պատերազմին, բայց ոչ միայն որպես փաստ, այլ նաև անդրադարձ այն նախադրյալներին, որոնք ապրիլյա պատերազմը դարձրեցին հնարավոր և որոնց միջազգային հանրությունը ուներ հնարավորություններ արձագանքելու ավելի կոշտ, ունենալու ավելի քանխարգելիչ դեր և նշանակություն, և դա չեղավ տեղի չունեցավ։ Եվ որպես փաստ ապրիլյան պատերազմը, դրանից հետո ամրագրմամբ, որ հիմա նույնպես մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ որ միջազգային հանրության չկոնսոլիդացվելը, միջազգային հանրության միասնական արձագանք չտալը, կանխարգելիչ գործողություն չանելը, այսօրվա այս վիճակի, այս ծրացումների ներքո, որևէ կերպ չի բացառում այդ ծրացումների տևակողմը որևէ այլ փուլի կամ այլ էլ։ Այսինքն սա շատ հստակ ամրագրվեց իր պատճառահետևանքային որոնկալներում։ Հաջորդը, Ադրբեջանի մշտապես շահարկվող այն թեզը, որ Հայաստանը կամ հայկական կողմերը փորձում են որևէ կերպ կարճել ստատուս քվոյից։ Բավական ձայնածավալ և բավական բովանդակային պատասխան տրվեց այս թեզի հետ կապված նախագահի կողմից, կապելով երկու հիմնական էլեմենտի հետ, առաջինը, երբ իրավիճակի սրություն կա և կամ մարդկային կյանքերի սպառնացող վտանգ սահմաններում, զոհեր, վիրավորներ և այլը, այդ պարագայում քաղաքակիրթ բանահարություն վարելը և ակնկալելը վստահության էլեմենտի աճը քաղաքական կարգավորման գործընթաց իհարկե որևէ կերպ բնական չէ։ Եվ այստեղ շատ հստակ դրվեց, որ ապրիլյան պատերազմով և այս ներկայացումներով Ադրբեջանը հետ է մղում քաղաքական բանակցային գործընթաց կոչվածը, դրան գումարելով նաև պայմանավորվածություններից հրաժարական ձեռագիրը, վերելով օրինակը Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունների կրկնվածքը։ Եվ երկրորդ, որը չափազանց կարևորում է, շատ հստակ դրված խնդիրը, որ եթե Ադրբեջանը ցանկություն ունի ստատուս կո փոխելու, դրա հնարավոր տարբերակը Լեռնային Ղարաբաղի անկախության ներքնորոշման իրավունքի ճանաչման էլեմենտն է։ Այսինքն, այսին պատրաստելը Ադրբեջանի, որ հնարավոր է սրացումների, անհանգստության, որոշակի բանկային կյանքերի, հումանիտար ավետների միջոցով ինչ-ինչ դիվիդենդներ քաղել, թե հայկական կողմերից, թե միջազգային հանրությունից շատ հստակ էր, որ դա չի աշխատում և Հայաստանը դրան չի գնալու։ Եվ այս համատեքստում նաև հիշեք, հանդիպումներից երկուսի ժամանակ չենցած, մեկի ժամանակ այսպես փոքր նողատակում, մյուսի ժամանակ բավականին ավելի մեծ, որ երբ որ պահը գա և սրացումները բերել նրան, Հայաստանի Հանրապետությունը, որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգության երաշխավոր, չի խոշելու օգտագործել իր ողջ զինանոցը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և հրամանատարության անվտանգությունը պաշտպանելու համար։ Այսինքն սա այն հստակեցումների ամբողջական փաթեթն էր, որին մենք ականապես եղանք այցի ընթացքում, նորից եմ ասում։ Սա կարևոր էր ոչ միայն դրված ուղերձով դեպի եվրոպական գործընկերներ, եվրոպական հանրություն, ալտերես դեպքում մեդիայի որոշակի այսպես արանքում ունեցած դերով և նշանակումով, նշանակությամբ սա ուղերձ էր նաև դեպի Ադրբեջան, սա ուղերձ էր նաև դեպի համանախագահող երկրներ, այսինքն միջնորդներ։ Հաշվի առնելով վերջին շրջանի տեսնում ենք ինչ է կատարվում, նորից այդ բոլոր խախտումները, նորից անընդհատ փորձելը մեր տվարտելի մասի կողմերի վրա, միաժամանակ հրաժարվել է հետաքրքրության մեխանիզմներից, որը հստակ պատկերը կտա, ոչ թե կարիք կլիներ անընդհատ ինչ-որ պիպոն խաղալ և այլ։ Այսինքն այս ամենի ներքո սա առավել քան կարևոր է։ Տեսեք, մենք սրա ներքո արդեն դա բյուսելյան այցից դուրս է, ուղղակի երկու նախագահության, հա։
Ուրեմն մարտի 2-ին Հայաստանի Հանրապետության նշանակելի օրը իդեպ արդեն օգտվելով ես ուզում եմ շնորհավորել նաև մեր ողջ դիվանագիտական կորպուսին, որտեղ է դրանք գտնվում։ Հայաստանի Հանրապետության տեղի ծառայության արդյունքում իրականացնելիս մենք այս ուղերձների արդեն որոշակի հրահանգավորումը ուղերձներից բխող։ Մենք տեսանք նաև դեսպանների հավաքի ներքո և տեսանք նաև մեր դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների դեսպանների Լեռնային Ղարաբաղի Հանրապետության այցելության ներքո։ Այսինքն սրանք մի ընդհանուր տրամաբանական շղթայի էլեմենտ են, որը ես կարծում եմ մենք ունենալու ենք հնարավորություն հակառակորդել ներկայացուցիչներին նաև մոտակա շրջանում Հանրապետության նախագահի մյուս այցելի և մյուս գործընկերների հետ հանդիպումների համար։